պարզապես ծեծ ասած է, ինքը մարդու համար չի, թե երեխայի հետ չի, մարդկային կոմունիկացիայի մեջ մենք դա չենք կիրառում, չէ՞։ Մարդը կենթանոս տարբերվում է նրանով, որ իրան տրված է լեզու, մտածողություն, որ մենք կարողանանք իրար ինչ-որ մի կերպ բացատրենք, ոչ թե իրար խփելով հա կամ չգիտեմ վախեցնելով եւ այլն։ Եվ վերջապես, եթե ծնողը այսօրվա դրությամբ հասում մարդը լավ մկանային համակարգով, իսկ երեխան ավելի թույլ մկանային համակարգով, ի՞նչ նշանակում, որ ծնողը պիտի ինքնակայանա իր երեխայի վրա, այսպես ասեմ, հա։ Այս էս արդար չի, հա։ Ոչ մի դեպքում, ու երբևէ ես էլ եմ ասում, ոչ մի ծնող, ոչ մի երեխայի դասարակցության մեջ ծեծը դրական դեր չի կարող խաղալ։ Շատ ավելի դրական կլինի բացատրել է ժամանակ։ Իհարկե, սա ավելի աշխատատար ու ժամանակ ծախսող process է։ Ու ծնողը իր էգոիզմի ձեռնելով, խուսափելով այդ երկար process-ից, ուղղակի վերցնում է ու մի հատ հաղթում է վզին, համարելով, որ սրանով խնդիրը լուծեց, բայց չի հասկանում, որ այդ վզին խփելով ինքը կորցնում է սահմանը, որտեղ երեխան վերջապես հասկանում է, որ սա է վերջը, սա վերջի այն խազնա, հա, պատիժի, որ ինձ տալու են, խփելու են, ու վաղը ինչ որ մի դեստրուկտիվ արար կատարեց, ասում է, ինչ պիտի անեն, հա, վերջի խազենն է, որ պիտի խփեմ բզից, օքեյ, ես պատրաստ եմ, հա, ծեծը ուտելու, հա, բայց այս պահին ուզում եմ սա անեմ ու անեմ, այսինքն այդ բարիերն են կորցնում, այդ վերին շենն են կորցնում, հա, այդ կորումա հարգանք ասածը, կորումա, հա, շատ ավելի մեծ գաղափարներ այդ մի խփելով։ Շատ բարձր կոչում աշխարհի բոլոր երկրներում, հա, ու մեր երկրում նույնպես։ Մենք ունենք մի բառ, շատ ինձ դուր չեկող, ու կոչում է դասատու, հա, որը ուսուցիչ չի, հա, որը դասա տալիս, հա, ուսուցիչ։ Հիմա նայեք, ագրեսիան բացական բան չի մարդու վարքագծում, ճիշտ ուղղորդել է պետք է ագրեսիան, որպեսզի չդառնա, հա, եւ այլ եւ այլ։ 90-ական թվականներին մենք ազգովի մի փոքր ճնշված դեպրեսիվ վիճակի մեջ էինք, ու մեր երեխաների վրա այլ դատի անդրադառն էր, բայց երեխաների աշխուժությունը, եթե ուսուցիչը չի կարողանում ուղղորդի կոնստրուկտիվ ուղղությամբ, այդ նշանակում է ինքը ունի խնդիր, ոչ թե երեխաները։ Երեխաները այսօր շատ ավելի լավն են, քան մեր սերունդի երեխաները, ես այդպես եմ կարծում, թե մենք, որ մեծացել ենք, լավն են, որտեվ ավելի ազատ են մտածում, լավն են, որտեվ ավելի անձնային կայացած են, քան մենք, լավն են, որտեվ Վլադիմիր Իլյիչ Լենինի ու չգիտեմ Պավել Մարոզովի հասկացել օրինակները իրանց չեն բերում որպես դոգմատիկ, ու իրանք չեն սովորում, որ պետքա ծնողին, հա, չգիտեմ, ծախել, որպեսզի եսին ինչ անել, լավն են, որտեվ իրենք կարողանում են դատողական արտահայտություն անել Ռաֆի Սամվելի կերպարի վրայով, այսինքն անձնային վերաբերմունք ցույց տալ, այլ ոչ թե դոգմատիկ ընդունել, որ եթե Ռաֆին Սամվելը գրել է, ուրեմն ես պետք է համաձայնվեմ դրա հետ։ Պարզա, որ այս երեխեքը ունեն նաև ձայնի իրավունք, այս երեխեքը դասարանում են այդպիսի լավը, շատերը կարող ապատահել որոշակի սխալներ նկատեն ուսուցչի, որտեղ ինչ որ պարագայում իմացողական, հա, ասենք իմանան, իրանք ակտիվ արտահայտելու են, ոչ թե վախենալու են ուսուցչից, հա, եւ այլ եւ այլ։ Դες այն ուսուցչի կերպարը, որից պետք է վախենալ, վաղուց պիտի չլինի, ես էլ դասարակության ոչ, ու պետք է այս դասարակության ոչն էլ, հա, վերցնել, այսինքն եթե ուսուցիչը կարողանում է վարվի իր դասարանի երեխաների հետ որպես անձերի հետ, ու լինի ուսուցիչ իրեն բարձրագույն ամենայն սենսեի, հա, կատեգորիայի մեջ, դու ես չեմ կարծում, որ ինքը պիտի դժգոհի այսօրվա երեխաներից, այդպեսի բան։